Այսօր կողքի հարևան երկիր ասում է մենք Աստծու ժողովուրդ ենք։ Ոչ, Աստծու ժողովուրդը հայն է, բայց մենք այնքան ենք հեռացել մեր արմատներից, մեր սկզբունքներից, մինչև անգամ ազգային ծրագիր չունենք, իսկ կողքի հարևանները իրենց ազգային ծրագրերով տեսեք ուր են նվաճել։ Տեսեք ուր են նվաճել, ուր են հասել։ Մենք փնովելով, նախանձելով, հայրենասիրական երգը ջարդելով, քաղաքական ազդեցությունների տակ ընկնելով, իրար վրա գրելով, էս ուր ենք եթում, ժողովուրդ ջան։ Ընտանիքից նաև սկսվում է հայրենիք։ Եթե ունես ամուր ընտանիք, եթե ունես հայրենասեր ընտանիք, ընտանիքից էլ սկսվում է հայրենիք։ Նախ անմիջապես ընտանիքի դաստիարակությունը պիտի լինի, թե խոսակցության վրա, երեխաներս ապե, գիտես ինչ, էս ինչ ժարգոն է, հայը երբեք այդպես չի խոսել։ Հասկացա՞ք, ընտանիքի դաստիարակությունը մեծ նշանակություն ունի եւ մշակույթի տարածումը ընտանիքների մեջ շատ մեծ դեր ու նշանակություն ունի, երբ որ երեխատ մշակույթով է մեծանում, երեխատ քցել չի կարա։ Երեխատ մյուսի անհաջողությունների վրա իր հաջողությունը չի տեսնում։ Ընտանիքի դաստիարակության պակասն է։ Մինչև եթերի մեր այս հարցազրույցը լսել։